Ողջույն, ձեզ հետ Աննան է, այսօր խոհանոց.am-ի եթերում ձեզ զբաղադրատոմս չեմ առաջարկում, բայց շատ հաճելի գործով ենք զբաղվելու, այսօր ներկելու ենք զատիկի ձու։ Հիմա խանութներում շատ ներկեր կան, բազմաթիվ են այդ ներկելու պարագաները, նույնիսկ հատուկ դեկորներ են ծախում, բայց ես այսօր ներկելու եմ ձուն շատ հին, ավանդական միջոցով, այսինքն սոխի կեղևով ենք ներկելու ձուն, սա այն մեթոդն է, որը եւ հիմա է կիրառվում, շատ-շատերը օգտվում են այս մեթոդից, եւ սա կարծում եմ, այսպես իմ տատիկն է ներկել զատիկի ձվերը, ես եմ ներկում հիմա, եւ կարծում եմ, որ հետո մեր հաջորդ սերունդն էլ է այս եղանակը օգտագործելու, որովհետեւ իմ կարծիքով ամենաճիշտ, ամենահեշտ ներկելու ձևն է սա։ Հիմա ինձ հարկավոր է սոխի կեղև, վերցրել եմ բավականին մեծ երկու այսպես բուր սոխի կեղև, եւ ասեմ որ ձու ներկելու համար օգտագործում են միայն կարմիր սոխի կեղև։ Հիմա շատ-շատերին կթվա, թե ինչ նորություն կա, հա, այս ամենի մեջ, բայց ասեմ, որ նույնիսկ սովորական ձու խաշելը կամ ձու ներկելը, դա իհարկե հեշտ process է, բայց մի քանի նրբություններ կան։ Հիմա առաջինը, վերցնում ենք այնպիսի կացա, որը հին է, որովհետև բավականին շատ գույն է լինելու այս կացայի մեջ, եւ շատ երկար ժամանակ չեք կարողանալու այդ կացան օգտագործել։ Կացայի մեջ դրել եմ ես հիմա սոխի կեղևները, եւ հիմա կեղևի վրա շարում եմ ձուն։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ ձուն սենյակային ջերմաստիճանի լինի, այսինքն պետք չէ անմիջապես սառնարանից հանել եւ սկսել ներկել։ Հիմա ձվի վրա ավելացնում եմ մի քիչ աղ, որ չճաքի, եւ ավելացնում եմ սառը ջուր։ Այնքան ջուր եմ ավելացնելու, որ ձուն ծածկված լինի։ Եվ շատ-շատերը ավելացնում են քացաղ կամ կիտրոն, բայց ինձ թվում է, որ այդ թթու բաղադրիչները հանգարում են նրան, որ ձուն լավ ներկվի։ Ահա, հիմա ձուն պետք է դնեմ գազօջախի վրա, կացան դնեմ գազօջախի վրա, եւ ձուն պետք է եփեմ։ Ուրեմն, հենց որ սկսում է եռալ, ցածրացնում եմ կրակը, եւ եփում եմ եռալուց հետո ամենաշատը 12 րոպե, ընթացքում կտեսնեմ, եթե գույնը լավ չի բռնել, հա, այսպես ասած, եթե լավ չեն ներկվել ձվերը, ուրեմն կշարունակեմ եփելը, բայց ամենաշատը 15 րոպե։ Ահա, եւ ամենավերջում, դա հետո ես ցույց կտամ, վրան ավելացնելու եմ մի քիչ ձեթ հենց ջրի մեջ։ Սա անում եմ նրա համար, որ ձուն փայլուն լինի։ Եվ սա ասացի, որ այսօր բաղադրատոմս չեմ ներկայացնում, ուղղակի զատիկի ձու ենք ներկում, բայց մենք մեր ալիքում ունենք շատ հետաքրքիր եւ հիասքանչ բաղադրատոմսեր, պատրաստել ենք եւ ձուկ, եւ բրնձով, չամիչով փլավ, եւ շատ հիասքանչ պիրոգ ունենք։ Այդ բոլոր տեսանյութերը դուք կարող եք դիտել անմիջապես այդ տեսանյութի ներքևում։ Հիմա միացնում եմ կրակը, կացան դնում եմ կրակի վրա, ձուն եփում եմ եւ ներկվում է ձուն։ Դեռ այսքանը։ Եվ այսպես ձուն արդեն պատրաստ է, եւ լավ եփվել է, եւ լավ ներկվել է, տեսեք ինչ հավասար ներկվել է, ահա։ Հիմա ավելացնում եմ ջրի մեջ մի քիչ բուսայուղ, որ փայլուն լինի ձուն, ահա, շատ զգուշ խառնում եմ, այսպես, անջատում եմ կրակը և սպասում եմ մոտ 30 րոպե, որից հետո ձուն պետք է հանեմ, թղթե անձեռոցիկով սրբեմ, շարեմ ափսեի վրա և նշենք մեր զատիկը, սուրբ տոնը։ Եվ այսպես, սիրելիներս, ահա իմ սեղանին է այսօրվա իմ աշխատանքի արդյունքը, կարծես շատ գեղեցիկ ստացվեց, ինձ որ շատ դուր եկավ, ահա, չգիտեմ ինչ ասեմ, չեմ կարող ասել, որ օգտվեք այս բաղադրատոմսից, ուղղակի ասեմ, որ զատիկին, ով որ չի ներկել ձուն սոխի կեղևով, անպայման ներկեք, որովհետև նորից եմ ասում, ամենալավ գույնը դա է, բնական, ամեն ինչ մաքուր, եւ հիմա եկավ իմ եւ իմ ոչ թե միայն իմ, ինձ թվում է բոլորի սիրելի պահը, ես այստեղ մենակ չեմ, Մոնիկա արի,
Արի Մոնիկա, Մոնիկա, դավայ։ Մոնիկան ինձ հաղթեց։ Ձուս։ Դե գնա։ Դե ինձ սիրելիներս, այսօր այսպիսի թողարկում եղավ շատ թեթև և ինչ կարող եմ մաղթել բոլորիս այս սուրբ տոնի կապակցությամբ, իհարկե մաղթում եմ, որ բոլորս լինենք առողջ, ինչպես ասում եմ, փորձանքից հեռու և ամենակարևորը ապրենք խաղաղ երկնքի տակ։ Չմոռանաք, բաժանորդագրվեք մեր ալիքին, խոհանոց.am, մեր YouTube-յան ալիքին, անպայման սեղմեք զանգակը, որպեսզի տեղեկացված լինեք մեր նոր տեսանյութերի մասին, հետևեք մեզ մեր Facebook-յան էջում և լայքեք մեր տեսանյութերը։ Ձեզ հետ էր Աննան, կհանդիպենք հաջորդ անգամ և շատ համեղ բան ենք պատրաստելու։ Մոնիկա, արի, Մոնիկան իմ օգնականն է, իմ աջ ձեռքն է։ Խփեմ ես այս անգամ։ Խփի։ Ահա, այս անգամ է Մոնիկան ինձ հաղթեց։ Տարա։ Տուննա։ Լարի, Տիգրան, Տիգրան, Տիգրան։ Արի, արա։